Արգելի պարոն նախարար, պարոն Բորջ, սիրելի ընկեր, ուրախ եմ ողջունել ձեզ Հայաստանի Հանրապետությունում և ուրախ եմ ողջունել ձեզ Երևանում ԵՀԿ գործող նախագահի կարգավիճակում։ Այս այցը առավել քան սպասված է, հաշվի առնելով թե անմիջականորեն Հարավային Կովկասում առկա իրավիճակն ու դրանում ԵՀԿ ներգրավվածության մեխանիզմների շուրջ քննարկումների արդիականությունը, թե ընդհանուր առմամբ ԵՀԿ պատասխանության գոտում առկա մարտահրավերները։ Աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում այսօր ԵՀԿ-ն կանգնած է լրջագույն մարտահրավերների առջև, և այդ մարտահրավերները պահանջում են բոլոր մասնակից պետությունների կողմից ԵՀԿ պատասխանատվության գոտում կազմակերպության գործիքակազմի բոլոր մեխանիզմների արդյունավետ կիրառմամբ առկա խնդիրների հասցեագրում։ Հենց համապարփակ, անխախտելի և համագործակցային անվտանգության հայեցակարգի ապահովումն է դրված ԵՀԿ ստեղծման և գործունեության հիմքում։ Մեր տարածաշրջանը Հարավային Կովկասն էլ ցավոք զերծ չէ լրջագույն մարտահրավերներից, և դրանք իրենց հերթին խաթարում են ԵՀԿ այնպիսի առանցքային սկզբունքներ, ինչպիսիք են պետությունների տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Սրանք մարտահրավերներ են, որոնք ուղղակիորեն առնչվում են ԵՀԿ մանդատին և ընդգծում են կառույցի հասցեական ներգրավվածության կարևորությունը։ Եվ հարգելի գործընկերներ, հենց այս համատեքստում ենք այսօր կազմակերպության գործող նախագահի հետ քննարկել կառույցի հետ համագործակցության մեր տեսլականը։ Իհարկե, մեր նախորդ քննարկումների շարունակություն, մենք անդրադարձել ենք մեր տարածաշրջանային անվտանգությանը, ես իմ գործընկերոջ ներկայացրել եմ Հարավային Կովկասում առկա իրավիճակը, Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների վերջին փուլում եղած զարգացումները, քաղաքակարգավորման վերջին զարգացումները, այդ թվում երկու օր առաջ Ալմատիում կայացած բանակցությունների մանրամասները։ Այս համատեքստում ընդգծել եմ ապրիլի 19-ին երկու երկրների սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողովների կողմից ամրագրված պայմանավորվածությունը առ այն, որ սահմանազատման գործընթացի քաղաքական հիմքը պետք է լինի 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը։ Այս պայմանագիրը իհարկե, այս պայմանավորվածությունը երկու փոխվարչապետերի իհարկե հերթական ամրագրումն էր Հայաստանի Հանրապետության վարչապետի և Ադրբեջանի նախագահի կողմից բազմաթիվ առիթներով տարբեր հարթակներում, տարբեր ձևաչափերում, նաև առանձին հրապարակավ արտահայտած դիրքորոշման վերահաստատումներ, դիրքորոշում այն մասին, որ կրկին Ալմաթայի հռչակագիրը 1991 թվականի և 1991 թվականին խորհրդային միության փլուզման պահից եղած սահմանները պետք է լինեն երկու երկրների փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչման և սահմանազատման գործընթացի հիմքերը։ Կհիշեք, առաջին անգամ այս մասին Հայաստանի Հանրապետության վարչապետ և Ադրբեջանի նախագահ պայմանավորվեցին Պրահայում 2022 թվականին, և դրանից հետո տարբեր առիթներով, տարբեր հարթակներում, ինչպես համատեղ, այնպես էլ արդեն ասեցի, առանձին հնարավորություն են ունեցել վերահաստատել այս սկզբունքը, և մենք ահա համոզված ենք, որ հենց այս նույն սկզբունքի ամրագրմամբ, խաղաղության պայմանագրում և հենց խաղաղության պայմանագրի կնքմամբ կարող է վերջ դրվել երկարամյա այս հակամարտությանը և կայուն խաղաղություն և երկարատև խաղաղություն հաստատվել տարածաշրջանում։ Իհարկե կան այլ բաղադրիչներ ևս խաղաղության, և դա տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումն է։ Մենք հանդես եկել մեր տեսլականով խաղաղության խաչմերուկով, մենք ոչ միայն պատրաստ ենք, այլև շագրգռված ենք վերահաստատել տրանսպորտային հաղորդակցությունը, մասնավորապես առաջին փուլում երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի հետ, իհարկե հասկանալով, որ բոլոր ենթակառուցվածքները կմնան այն երկրների ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով անցնում են, կգործեն այդ երկրների իրավազորության համաձայն, և իհարկե կարգավորումները կլինեն փոխադարձ և հավասարության սկզբունքին ևս համապատասխան։ Արգելի ներկաներ, եզրափակելով նշեմ, որ օգտվելով այցի ընձեռված հնարավորությունից, մենք մտքեր ենք փոխանակել նաև Հայաստանի և Մալթայի միջև երկկողմ օրակարգին վերաբերող հարցերի շուրջ,
մենք կարևորում ենք մեր հարաբերությունները Մալթայի հետ եւ պատրաստ ենք ակտիվ ջանքեր գործադրել այդ հարաբերությունները խորացնելու համար։ Եվս մեկ անգամ հարգելի գործընկեր, հարգելի ընկեր, պարոն նախարար, շնորհակալություն եմ հայտնում այսօրվա քննարկումների համար եւ հույս ունեմ, որ հետագա քննարկումներին եւս մենք կգտնենք բոլորի համար ընդունելի, փոխադարձաբար ընդունելի լուծումներ, նաեւ Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության համար։